Speci takomici. Speci to lava tanku çun pai kolore. Aha, böyle bana ara. Çayı çat çat. Hala can pai ve tahun abi. Aha. Այս դատավորները, այս դատավորների ձեռքի տակ գործից, քաղաքացիական գործից բնօրինակ փաստաթղթեր են անհետացել։ Առաջի այցանում միանշանակ հարցանակությունները ձայնագրված են, ամենտեղ կա, որ բնօրինակն է գործի մեջ ա եղել, վերաքննիչ դատարանում գործի նյութերի ծանոթացա չկար, այդ բնօրինակները չկար։ Թարգմանությունները ներկայացվել, թարգմանությունները կեղծված, դա վերաքննիչ դատարանը այս երեք դատավորները ակնհայտորեն կույր են ձևացել, չեն նկատել, որ օրինակ լիազորագրի մեջ գրված է մայիսի 26, իրանք իրանց վճիռի մեջ դարտացրել են որպես ապրիլի 2, չգիտես ինչի։ Ու բազմաթիվ ակնհայտ, շեշտում ակնհայտ, այսինքն դա նախորդ գիտակցած պլանավորած ա եղել այդ ապրիլի վճիռները։ Ընդհանրապես 30,000 դոլար են ուզում դարձել ապրիլին։ Ուղղակի գցում են, վարչապետը ասում է եկեք, դրսում ապրող հայեր, եկանք, ինչ ենք ստանում, եկել էի գործ էի դրել, ինչ է ղավ, կողմպացված դատարանում, եկանք, այսա, ու ասում է, հավիշով ուզում է պայքարի կոռուպցիայի դեմ, չի լինի, այս դատավորները երկացա ատամներով են ուտում, հավիշով ոչ բան չես կարող անես, մտահղացումը ուրեմն վարչապետից էր գալիս, ինքա քալարշան ժամանակ ինչ-որ արագա չափեր էր պահում, ես էլ ստեղ համպստվել էր, բարձրից կարողանում էր նայմ, համեն վերևը մի քիչ մաքրեցի, թոզ էր նստած։